Հուլիսի 27-ին Ռուսաստանի Դաշնության Սանկտ Պետերբուրգ քաղաքում աշխատանքը սկսեց Ռուսաստանի Դաշնության Ներքին Գործերի Նախարարության և Հայաստանի Հանրապետության Ոստիկանության միավորված կոլեգիայի նիստը, որին մասնակցելու համար Երևանի ժամանել էր Հայաստանի Ոստիկանության Պատվիրակությունը, Ոստիկանության պետ Վլադիմիր Գասպարյանի գլխավորությամբ։ Նիստը նախագահում էին Հայաստանի Հանրապետության Ոստիկանության պետ գեներալ լեյտենանտ Վլադիմիր Գասպարյանը և Ռուսաստանի Դաշնության Ներքին Գործերի Նախարար Ոստիկանության գեներալ գնդապետ Վլադիմիր Կոլոկոլցևը։ Նիստին մասնակցում էին միավորված կոլեգիայի անդամներ Հայաստանի Հանրապետության Ոստիկանությունից ու Ռուսաստանի Դաշնության Ներքին Գործերի Նախարարությունից, ինչպես եւ երկու գերատեսչությունների կենտրոնական ապարատների վարչությունների պետեր։ Օրակարգում մարդկանց առևտրի հակազման ոլորտում Ռուսաստանի Դաշնության Ներքին Գործերի Նախարարության եւ Հայաստանի Հանրապետության Ոստիկանության համագործակցության կատարելագործման ուղված միջոցառումների մասին տեղեկատվության փոխանակման ոլորտում Ռուսաստանի Դաշնության Ներքին Գործերի Նախարարության և Հայաստանի Հանրապետության Ոստիկանության համագործակցության վիճակի մասին և Ռուսաստանի Դաշնության Ներքին Գործերի Նախարարության և Հայաստանի Հանրապետության Ոստիկանության միավորված կոլեգիայի 2016 թվականի աշխատանքի պլանի մասին հարցերն էին։ Միավորված կոլեգիայի նիստի բացման խոսքում Վլադիմիր Գասպարյանն ու Վլադիմիր Կոլոկոլցևն անդրադարձան հանցավորության դեմ պայքարում երկու երկրների ավանդական համագործակցությանը, վերջին տարիներին բոլոր ուղղություններով արդյունավետ զարգացող գործընկերային հարաբերություններին, ինչպես և օրակարգի խնդիրներին։ Ռուսաստանի Դաշնության Ներքին Գործերի Նախարարության և Հայաստանի Հանրապետության Ոստիկանության միավորված կոլեգիայի նիստի արդյունքներին առավել մանրամասն կանդրադառնանք 02-ի առաջիկա հաղորդմանը։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի հուլիսի 24-ից 27-ն ընկած ժամանակահատվածում Հանրապետությունում արձանագրվել է սպանության 1 դեպք, որը բացահայտվել է։ Արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 36 դեպքից բացահայտվել է 31-ը, գույքի դիտավորությամբ ոչնչացման 2 դեպքից 1-ը։ Բացահայտվել է գողության 9, խարդախության 11, խուլիգանության 6, յուրացման 1, դրամանենգության և կաշառակերության 2 ական դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք հասցնելու 2 և գողության 3 դեպք։ Անցած 3 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 36 պատահար, ինչի հետևանքով 52 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Տրանսպորտային միջոցները ոչ սթափ վիճակում վարելու կանոնավոր ուղևորափոխադրումներ իրականացնող տրանսպորտային միջոցների կողմից ճանապարհային երթևեկության կանոնների խախտումները հայտնաբերելու ուղղությամբ հատուկ միջոցառումների անցկացման պլան գրաֆիկի համաձայն ճանապարհային ոստիկանության առաջին սպայական գումարտակի ծառայողները հուլիսի 20-ից 26-ն ընկած ժամանակահատվածում իրականացրել են ուժեղացված ծառայություն։ Արդյունքում տուգանային հրապարակ է տեղափոխվել 168 տրանսպորտային միջոց, որից 100-ը մեքենան ոչ սթափ վիճակում վարելու, 2 առանց համապատասխան թույլտվության գերհզոր ձայնային ազդանշաններ տեղադրելու, մեկը ավելի բարձր ձայնով երթևեկելու համար մեքենայի խլացուցիչը վերասարքավորելու, իսկ 65-ը առանց համապատասխան փաստաթղթերի և այլ խախտումների համար։ Հուլիսի 28-ին Երևանի ժամանակով ժամը 11-ից 13-ը արտերկրի մեր հայրենակիցները Skype-ի միջոցով կարող են հարցեր ուղղել ոստիկանության ներկայացուցչին։ Մասնավորապես Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու, քաղաքացիությունը դադարեցնելու, Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագիր և նույնականացման քարտ ստանալու, փոխանակելու, ըստ բնակության վայրի հաշվարվելու, կացության կարգավիճակ ստանալու, ինչպես նաև անձնագրային և վիզաների վարչության գործառույթներին առնչվող այլ հարցերի վերաբերյալ։ Հայաստանի Հանրապետության Ոստիկանության Skype-ի հասցեն Armenian Police, հարցեր կարելի է ուղարկել նաև press@police.am, քարտուղարություն@police.am էլեկտրոնային հասցեներին։ Ամեն ոք, եթե հարկ է համարում, կարող է ունենալ թիկնապահ, բառն ինքնին ենթադրում է պատասխանատվություն, բարձր պրոֆեսիոնալիզմ ու նաև օրինականության սահմաններում գործելու ունակություն։ Պրոֆեսիոնալ թիկնապահների ծառայությունը առաջարկում ոստիկանության պետական պահպանության գլխավոր վարչությունը։ Դիմում ներկայացնելով անձի անվտանգության և գույքի պահպանության բաժին, Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից հաստատված գնացուցակով կատարելով համապատասխան վճարում և գլխավոր վարչության հետ կնքելով պայմանագիր, ձեզ կտրամադրվեն թիկնապահներ,
Թիկնապահի գործառույթները իրականացնող ոստիկաններն ու հրաձիկները պատվիրատուի ցանկությամբ ծառայություն իրականացնում են նաև առանց համազգեստի հաշվեցուցակային զենքով։ Իդեպ, նշված զենքով թիկնապահական գործունեություն իրականացնում են միայն ոստիկանության, պետական պահպանության գլխավոր վարչության, անձի անվտանգության և գույքի պահպանության բաժնի աշխատակիցները։ Մանրամասների համար զանգահարել 202567 հեռախոսահամարով Հայաստանի Հանրապետության ոստիկանության, պետական պահպանության գլխավոր վարչություն։